dann so können bauen einen Mensch im Garage Welle. Okay. En wann braucht ihr aber kommen? Inche dann in riesige Rade. Roman? Roma Aber Bardasaryan. հուսով եմ, որ չի հավաքում, որովհետև էդի դրա կողմից, եթե էտելանի, էդի դրա կողմից են անբարոյականության, արդեն գագաթնակետը կլինի, հասկանում ես ինչ եմ ուզում ասեմ։ Դրանով Դժվար անբարոյական, հա՞։ Չնայած այնի դժվար է այս մոմենտին փող հավաքել դա, որ այնի Ղարաբաղցիներին ատում է, ատելով ատում է։ Այնի ավելի շատ դրա մասին հիմա խոսանք, հավանաբար նկատել ես իմ դրած վիդեոն, այդ տականքի մասին, որ գրել եմ, գիտես ինչ եմ ուզում ասեմ, ստեմ մի հատ բան եմ ուզում ասեմ, որ Ղարաբաղցիներն են ինձ խնդրել, որ ես մասին ասեմ։ Այս անասունը ինքը իրան ասոցացնում է Ղարաբաղցիների հետ, ճիշտ է, ճիշտ է, չէ՞։ Հա, բայց ինքը Ղարաբաղցի չէ, ինքը Բաքվեցի է, ասեմ, իմանաք, ծնվել է, մինչև 88 թիվը ապրել է Բաքվում։ Իրա մաման է, իրա ծնողներն են Արցախից արմատներով, 88 թվից հետո տեղափոխվել են Հադրուտ, այնտեղ կարճ ապրել է, հետո փախել է Մոսկվա, մի խոսքով, այդ փչացած աննասունը, բայց գիտես ինչ ասեմ, ես դրա այդ վիդեոն նայեմ, այդ տականքի էլի, ես բար չեմ կարում գտնեմ։ Այն որ ասում, այն որ ասում, հետույք մտնելը Ադրբեջանի հետույքը լզելը, արդեն նույնիսկ քողարկված չի անում, էլ բացահայտ կերպով մալացի նաշի սասեդին, ինձ էլ մի հատ ինտոնացիայի աշեշտը դնում է, որ հաստատ բան է լսելու այդի բան անեն, էլի իրան, ու գիտես, դրել է այնց անասունություններ ա դուս տալի, դրա այդ հայտարարությունները, որ ինքը ինֆորմացիա ունի, որ Ռուբեն Վարդանյանը այլևս Բաքվի բանտից դուրս չի գա, նորմալ երկրներում, ասենք հենց նույն օրինակ Իսրայելում, անպայման միանգամից համապատասխան արմինները Կովկասի քրոսի որտուց ինֆորմացիոն կապ ունի Ադրբեջանի հետ, որը տենց ինֆորմացիա է բախտի դիապետ։ Միանշանակ։ Միանշանակ։ Բայց դե որ ինքը կապ ունի, ինչ որ կապ ունի ադրբեջանական սպեցլուժբաների հետ, կամ իրան ինֆոներով են բան անում, մատակարարում, ինքն էլ է ինֆոներով մատակարարում, թե ոնց, բայց որ ինքը կապված է դրանց հետ ու Մոսկվայից ինչ որ մոմենտներ կար, որ շատ մութ էին, մենք դրա մասին դե խոսացել ենք մի քանի ամիս առաջ, մեր կանալ YouTube կանալում էլ վիդեո կա, այդ վիդեոն խնդրում եմ մի հատ էլ նայեք, հասկացեք այդ մարդը ով, այնտեղ ավելի մանրամասն մենք բացատրում ենք, հա։ Այդ մարդը 3 տարի է Հայաստանում, ոչ մի բանով չի աշխատում, մի հատ մեկի մոտ հարց չի առաջանում, այդ մարդու ֆինանսական տրանզակցիաները ստուգել, ամեն ինչ կգա իր տեղը, ամեն ինչ կպարզվի, որ ու գիտես ամենա բանը որն է, Լեոն ջան, ասենք իմ ու քո վերաբերմունքը դեպի Ռուբեն Վարդանյան սահ գիտե։ Ու ավելի մեծ մեղմ բան ունես իր հանդեպ, ես այդ չունեմ, բայց որ ինքը հիմա Ադրբեջանում է, դա վատա։ Ասենք այնի ինչ որ ասում էր այդ Ռոմա Բաղդասարյանը Ռուբեն Վարդանյանի հասցեին, չէ՞, սկսենք նրանից, որ անբարոյականի որդին Ռոման դրել է այդ մարդուն անպատվում, հա, իրան երկրորդ դոգի տեղնա դրել ոչխարը։ Մալացի նաշի սասեդի, շտո արիստավալի էտվա սինո շլուխի։ Понял, кто меня смотрит? Кто там защищает Рубена? Молодцы, соседняя страна, что этого сына шлюхи арестовали. Пусть сдохнет в тюрьме. Араса дур, дога ур. Կֆուրներա տալի, ես անում են անում, առանց հասկանալ, որ դոգը էդի էդ ստիլի էդ ժանրի հեղինակն է, էլի ինքը ֆենոմենա, իսկ դու նրա դիշովի կոպիան ես, էլի ուղակի, դու չես կարա երկրորդը, դոգը իսկականից դուխով տղայա, այնի Հայաստանի Հանրապետության իշխանություններին ա կլնգում, արա, ոչ թե իշխանությունների հետույքը լպստում ու դրած ընդդիմադիրներին ա կապում, կամ էլ հասկանաս տղամարդկություն էլի, բանտում նստած մարդուն մեր ա քրտվում, Պոռնիկի սերունդ Ռոմա Բաղդասարյանը, էլ ես չեմ կարում արդեն այդ անասունի վրա նենց զարը ջղայնացած եմ, Լեոն ջան, եթե կարելի է, մենք էսի կդնենք երևի YouTube-ի մեր վիդեոյի մեջ, չէ՞։ Այո, անպայման։ Ես մի հատ բան եմ հիմա ուզում խնդրեմ, եթե կարելի է իհարկե։ Մեր YouTube-յան վիդեոյում այստեղ վերևը, այս մեր այ հենց այստեղ բանը կլինի։ Ամեն դեպքում ես մի հատ ուզում եմ բարձրաձայնեմ այդ տականքի հերրախոսի համարը, ժողովուրդ ջան, ով ուզում է WhatsApp-ով հատկապես կարակ արխային, զանգեք այդ ոչնչությանը,
Կամ չզանգեք, կամ գրեք իր մասին ինչ ուզում եք ասեք։ Ուրեմն կարդում եմ այդ ոչնչության WhatsApp-ի հեռախոսահամարը։ Ես ցեզ բան չեմ արել, բայց արդեն չափուս ամեն անցել է։ Ինչքան կարող գարլախ եք, հա? Այդի վիդեոյի մեջ արդեն կդրվի հենց ստեղ։ Հիմա էլ ասեք, կարելի է բարձրաձայնեմ էլ հիմա, եթե կարելի է։ Ոնց ուզում ես։ Ուրեմն +7 926 818 97 32։ Սրանով կարակ այս անասունին WhatsApp-ով, Telegram-ով, չգիտեմ ինչով կարակ գրեք, ձեր կարծիքը հայտնեք, թե ինչ անասուն թարախ թուրք լակոտա ինքը, որպեսի հասկանա։ Ահում ինձ։ Ու գիտես ստեղ որն ասես, մի երկու հատ բան ասեմ ու սրանից անցնենք, ինքը այդքան չկա իր մասին խոսանք, Լեոն ջան։ Առաջինը, ինձ մի քանի հոգի ասել են, նույնիսկ պերեպիսկան են դրել, մենք դրա սկրինները տեղադրել ենք նախորդ ամիսները։ Ես աննասունին ով հելնում ասում ես ինչ ես անում, բան գիտես ինչ ասում։ Ինչ քֆուր ասես տալիս են։ Քֆուրը մի կողմ, այս դու կով է կնձի բան ասեք, դու գիտեք ես ինչ վլիացիլնի սպոնսորներ ունեմ Հայաստանում, սուդի, прокуроры, т.д. т.п. Я тебя как клопа изда. Էդի ուրեմն հասկանում ես, էդի արդեն սպառնալիքա հենց մենակ այդ ասելը նույնպես հանցագործություն է։ Այո։ Մեկել եթե կարելի է, էդի հիմա ես չեմ կարա բանանեմ, որովհետև այդ մարդը ասել, որը հավատում եմ, ու գիտես ինչ, դրա ասած բարերն էլ, որ ասած նման է էլ իրականությանը։ Ուրեմն հարցրել են, ասել են Ռոմա, չես քես տենց բաներ անում, ադրբեջանական լայֆեր մտնում, ադրբեջանի գովքը անում, չես մտածում քո պատմիչիկների մասին, որ քո վրա քեզի հավատացել են։ Գիտես ինչա պատասխանել։ Ինչ։ Так, ну, насрать я хотел на своих армянских подписчиков. Они не монетизируются в Ютубе. А. Մոտավորապես տենց էլ պատկերացնում է։ Բայց դե ոնց էլ հաշվես իր բաները այդքան շատ չի դիտումները, բաները, որ ինքը դրա ադրբեջանական սեգմենտում շատ է, 5 միլիոն 750,000-ից։ Այնտեղ հաստատ կհավաքի։ Դե գիտես ինքն էլ գիտի, որ Ադրբեջանը մոնետիզացիա ալնում է YouTube-ում, իսկ հայկական սեգմենտը հլ մոնետիզացիան միացրած չի։ Ինքը դա ամեն ինչը լավ հասկանում է։ Դրա համար ինքը որոշումա կայացրել, ես որա միշտ ասում եմ, որ ասում են, այս մարդը ծախվող ազնվորություն է։ Իրան ինչ ձեռնատու է, դա էլ ինքն անում է։ Ուրիշ այդեղ բան չկա, էլ եմ ասում։ Դրել ես քեզի արա դոգի տեղը։ Այս ապուշը գիտի թե որ մեր երկու հատ քֆուր քյաֆար արեց, դոգի նման 100 հազարավոր դիտումներ ա ունենա։ Արա դու ես դոգի հետ նմանվես, այ ոչխար։ Ուրիշ բան չլնի, դոգը հայկական բանակում երկար ծառայել է, այսպես ասեմ, էլի։ Այդ մարդը չի կարա, այդ մարդը ինչ անում է, ինչ որտեղ, բայց բան ասենք, կամ արժեքներ, որ ասենք այդ մարդը կյանքում չի դավաճանի, հասկանում ես ինչ եմ ասում։ Այո, այո։ Իսկ դու վաճառվող էժանագին կոպիա ես, այ աննասուն։